Կանանց իրավունքների պաշտպանությունն ու նրանց դեմ բռնության կանխումը հասարակական քննարկման օրակարգային թեմաներից է դարձել վերջին տարիներին։ Ֆեմինիզմի ձգտում թե գենդերային հավասարություն, ամեն մեկն ունի հարցի իր պատասխանը։ Շատերի կարծիքով արդեն իսկ անհավասարությունը կնոջ իրավունքը մարդու իրավունքից տարանջատել է, քանի որ կին թե տղամարդ հասարակության մեջ ունի ինքնաիրացվելու և արժանապատիվ ապրելու նույն իրավունքը։ Կանանց նկատմամբ բռնությունը և կանանց իրավունքների պաշտպանությունը պետք է դիտարկել մարդու իրավունքների պաշտպանության ընդհանուր համակարգում, այսինքն կինը որպես իրավունք կրող, որպես իրավասուբյեկտություն ունեցող ինքնուրույն անձ պիտի պաշտպանված լինի իրավահավասար այսպես հիմունքներով և օգտվի այն բոլոր իրավունքներից, որոնք որ տրված են մարդ։ Դրականության մեջ շատ հերոսուհիներ հենց կանայք են, նրանց միջոցով հեղինակները ցույց են տվել տվյալ ժամանակաշրջանում կնոջ դերը, նրա խախտված կամ պաշտպանված իրավունքները։ Ըստ գրականագետների ազդեցիկ է գրականության թողած էմոցիոնալ դերը, ուստի դրա միջոցով հնարավոր է ու կարելի է ստեղծել վերաբերմունք ցանկացած իրողության նկատմամբ։ Հայ նորագույն գրականության մեջ էլ քիչ չեն պատմություններ, որի առանցքը հենց հասարակության մեջ կնոջ նշանակություն է։ Գուցե այդ կերպ հեղինակները ցանկացել են վերարժևորել և փոխել դա։ Կանանց իրավունքների մասին մեր գրականության մեջ լավագույնս խոսել է Աքսել Բակունցը։ 20-ական թվականներին ինքը տարբեր թերթերի նաև հրատարակիչների հրահանգով, նաև վերևից հրահանգար, ինքը լինում էր ամենատարբեր գյուղերում և ուսումնասիրում էր հատկապես կանանց վիճակը։ Դուք հիմա հիշում եք Խոնար աղջիկը, չգիտեմ, և մեկ այլ շատ հայ, IT պատմվածքներ ալպիական մանուշակը, որտեղ կոնկրետ ծեծ կա, հա, կնոջ հանդեպ, բայց ես տասնյակ պատմվածքներ և ակնարկներ կարող եմ հիշատակել, որոնք կոնկրետ նվիրված են այդ խնդիրների բարձրացմանը, որպեսզի կանայք նոր հասարակության մեջ ապրեն ավելի ազատ։ Ինչի Թումանյանը ցույց չի տալիս, որ իր հերոսուհիները մայրանան և սպանման նրանց փաստորեն, ինքը չի սպանում, իհարկե դրանք զոհեր են, մեկը նահապետական բարքերի, նույն ասենք թե բռնության և այլն, այդ ամեն ինչը պատկերացնում է։ Ես կարծում եմ, որ ինքը շատ լավ գտել է այդ բանաձևը, որ բռնության հասարակության մեջ տեղի չի ունենում այդ շարունակականությունը, մայրացումը որպես երևույթ։ Գրականությունից զատ մարդկանց ընկալումների մեջ ազդեցություն են թողնում նաև սահմանված օրենքները։ Դրանք եղել են ու գործել են նույնիսկ այն ժամանակ, երբ ֆեմինիստական շարժումները հայտնի չէին ու կանանց իրավունքների մասին շատ չէր խոսվում։ Դրա վառ օրինակն է դատաստանագիրքը, որտեղ օրենքի տեսանկյունից առավելությունը տրվում է հենց կնոջը։ Եթե մենք ուզում ենք իրավական առանցքով գնալ, թե որն է մեր հայկականը, ես հղում կատարելով հենց Մխիթար Գոշի դատաստանագրքին կարող եմ ասել, որ կինը ցուցադրելով բռնության ակտը ընտանիքում իրավունք ուներ ամուսնալուծվելու։ Եվ դա հայկական իրավական կառուցակարգի անկախտելի մասն է։ Եվ եթե համեմատենք կնոջ իրավունքներն ու տղամարդու ամուսնալուծվելու հիմքերի տեսանկյունից, կինը 3 հիմքով, տղամարդը 3 հիմքով կարող էր ամուսնալուծվել կնոջից, իսկ կինը 6 հիմք։ Գենդերային հավասարության ընկալման հարցում կարևոր է կրթությունը, փաստում են գրականագետները, նշում, որ ընտանեկան բռնություններն ու կանանց իրավունքների ոտնահարումը կնվազեն, եթե հասարակությունը լինի առավել իրազեկ ու պատրաստ լինի պաշտպանել իր իրավունքները օրենքով։